Ես Անդրանիկ Ադամյանն եմ, ու այս աշխարհի վերջին մարդն եմ։ Ո՞վ ես, ապեր։ Ես Աղավնին եմ, աշխարհի վերջին կինը։ Ես Պետրոսն եմ, ու ոնց հասկացա, դուք էլ նրա կինն եք դառնում։ Ոչ։ Այո։ Դե ուրեմն, ես ուզում եմ հայտարարել ձեզ օրինական ամուսիններ։ Ես Կարան եմ, Անդրանիկն էստեղ է ապրում։ Անդո, Անդո, Անդրանիկ, Անդո ջան վեկացել է, Անդո, Անդո։ Ես մազերդ կտրել ես։ Ես դուք ճանաչում եք իրար։ Այս սուպերմարկետի ռեկլամի մեջ աղջիկը չես, այն որ խանութում դրված ես։ Այդ ես եմ, ինչ լավա, որ այսքան շատ ենք, ես մտածում էի մենակ եմ մնացել, այն ինչ պարզվում ա տղամարդիկ էլ կան։ Եվ կին, երկու տղամարդ և կին։ Ինչ հավես շորիկա, որ տեղից։ Ես եմ առել, կատակ եմ անում, ահորի մամայի շորիկն է, բայց ես մետ խանութ գիտեմ, ավելի լավ շորիկներ կան, մի ուր ցույց կտամ։ Լուրջ։ Մի ռոպե Անդրանիկ, սա մեծ իրադարձություն, նախ եկեք ծանոթանանք, ես Աղավնին եմ, Անդրանիկի կինը։ Անդի, Էգի։ Պիտր, Պետրոս, շատ հաճելի է, ինչ գեղեցիկ կին եք դուք։ Կներեք, ուզում էի ասեի, ինչ գեղեցիկ հանդերձանքով կին եք դուք։ Կարա տեր հայր։ Չէ, ինչ դեր հայր, ուղակի Պետրոս, այդ մագնիտոֆոնը պետք է ամուսնացներ իրանց, խնդրեցին, ասեցին Պետրոս ջան ամուսնացրու, ես էլ ամուսնացրեցի, այդ կապան։ Հա, ճիշտ ամուսնանում եք, չէ։ Ինչ է մեզ մատնեց։ Ոնց, դեն սիրուն շարել էիք այդ ծաղիկները, նստարանները իրար հետևից, ոնց որ հոլիվուդյան սիրուն ֆիլմում լինենք։ Ինչ ամուսնանալ, ինչ բան, ուղղակի այսպես հասած մոտիկներով հավաքվել ենք, պետոնելո իսկական տերհայր չի, ուղղակի սովորական զանգուլակա ձեռնադրվել։ Սարկավա Կանրանիկ։ Մարուկների հետևից մի ընկիր, Պետրոս։ Շատ հաճելի է, Կարա։ Պետրոս, Կարային ցույց տուր մեր համեստ բնակարանը, իսկ ես ամուսնուս հետ մի փոքր խոսեմ։ Անդրանիկ, Անդրանիկ։ Հաճա։ Ինչ է հետ կատարվում Անդրանիկ տղա։ Ջահել աղջիկ, ես տեսել ձկները թուլացել է։ Ի՞նչ, ի՞նչ ասիր ախուն, ո՞ս դու կարող էիր նման անիմաստ անհետ հետ բան մտածել։ Ինչ ա, դու մտածում ես, որ մեր տուն հետ կելա շատ գեղեցիկ, շատ հիասքանչ աղջիկ, ես պետք է ամեն ինչ մոռանամ, որպեսզի գրավեմ նրա սիրտը, ու… Անդրանիկ։ Ահա ջան։ Եթե նկատեմ, որ դու սկսել ես շորել այդ աղջիկը, կփոշմանես։ Ամեն ինչը պետոյին ավելի շատ ասազում։ Պետոյին։ Ինչ պիտի գտնի այդ աղջիկ այդ կոճղի մեջ։ Ես էլ խոհանոցն է։ Շատ լավն է։ Ասում եք շատ պատվեցիք էր ժամանակատվացում։ Ես վերջին երկու ամիսը մոլում էի ապրում, ենքան լավ էր, ենքան սիրուն բաներ կային, մեկը մեկից սիրուն ու լավա։ Ինչով ես բաղվում, տարոն։ Պետրոս։ Հա, անումներից մի քիչ լավ չեմ կներ ես, ինչով ես բաղվում, ասեցիր։ Ես պային գործազուրկ եմ։ Լավ, ոչ ինչում, ես սև գիծականցնի, ես գիտեմ, որ եթե մի բանը ողջ սրտով ուզենաս ու նրան հավատաս, դիեզերքը կոգնի քեզ։ Բոլո կոելո։
Չէ, մեր խոհարար Ծոծրենյա։ Դե ինչ, գնակ լավ բան ունեմ ցիս տարձես։ Ես նույնիսկ մի քիչ ներածա, որ դու իմ մասին նման բան մտածեցիր։ Կներես ամուսնակ ջան, հուսով եմ նման կասկածների առիթ էլ չեմ ունենա։ Իհարկե։ Դե ինչ, գնանք նա բրուդերշաֆ փոխվենք։ Ախ, իմ սիրունը ամեն ինչ։ Իդեպ ամեն ինչը մեր անժանիկի ճաշակով ձևավորած։ Նենի ջայլած ասեմ Մոնալիզան իսկական է։ Ինչ է։ Ախ, ես են կինոյի միջի աղջիկն է։ Իսկական է։ Ինչ կխմեք։ Սև սուրճ եթե կարելի է։ Չունենք։ Ոնց, ես լիքը առել եմ։ Թագավորականն է, ես շատ եմ սիրում տենց թագավորական բաներ, ինձ քաղցր։ Քաղցրն ինչ ես անեմ դու առանց այն էլ։ Ես հիմա շոկոլադ էլ կբերեմ։ Շոկոլադ էլ չունենք։ Ես ունեմ ես դեպքերի համար հատուկ պահած, դու կոֆեն դրեք, ես հիմա կգնամ։ Երկու հատ նորս ունեմ, մեկը լավ է, մյուսը շատ վատ է։ Որն եք ուզում լսեք։ Այ, Քիմուշոկ, ես գիտեմ, որ դու լավ ես ուզում լսես։ Լավ, հեն գովազդի մեջ ու աղջիկն հայտնվել, հեն սիրուն։ Դե լավ էլի Աբոջան, սպասիմ այդ ես ինֆորմացիան մարզենք նոր է։ Լավ, իսկ հիմա պատը։ Ես պաշտոնապես ամուսնացած եմ։ Հենց գիտեք, որ իրավիճակն է, հեն 2018 թվականի, որ Հայաստանը վերջապես պիտի մասնակցեր աշխարհի խաղերին։ Ու առաջին խաղը պարզվեց, որ բրազիլացիների հետ է խաղալու։ Մանթո վիճակ, ֆուտբոլիստները լացում էին բրազիլացիները ուրախությունից։ Այս ինչ քաղցր է ստացվել։ Որ դու քաղցր էր ուզում։ Ես շաքար ընդհանրապես չեմ օգտագործում։ Հավես է տվա քաղցր։ Սա հատուկ բալանսավորված է։ Ավ, դժվար է մոդել լինել։ Հա, այն գովազդի համար եք հարցնում։ Դա պապայի արտադրանքն է, ինքը ուղղակի անակնկալ արեց, ինձ նկարեց գովազդում։ Ինչքան լավն եք դուք երեխեք, ինչ լավ է, որ էլի մարդիկ եմ ողջ մնացել։ Երբ որ ամեն ինչ սկսվեց, ես հիվանդ էի։ Չնայած ծոմիկս ինձ շատ լավ էր պահում, բայց նախնական շրջանում խուսափում էի դուրս գալ տնից։ Դե որ չտեսնեմ էլի այդ դատարկությունը։ Բա ոնց իր քեզ պահում, խնամում, երբ որ ծոմիկը մի խոսքով… Երբ ծոմիկը ինչ։ Լավ էլի Աղուն ջան, հենց մի անգամից կարելի հա բա։ Կարա ջան, Աղունը ուզում էր հարցներ, ինչպես էր դու քեզ պահում, խնամում, երբ մնացիր մենակ, երբ ամուրի դարձար։ Դե երբ ծոմիկը գնաց ավելի լավ տեղ, ասենք դրախտ կամ չգիտեմ էլ իր ձևի մարդերին կբակի։ Բայց ես միայնակ չեմ մնացել, ու ծոմիկը այն աշխարհ չի գնացել, դմբով։ Պետո։ Մենք քեզ հասկանում ենք, մենք բոլորս էլ անցել ենք դրա միջով, հասկանում եմ, որ դեռ չես համակերպվել ծոմիկի կորստի հետ։ Այլևս դու մենակ չես կարա։ Ծոմիկը թող վերևից նայի ուրախանա։ Մենք ամեն ինչ կանենք, որ լրացնենք նրա բացը։ Մեր լավ ընկեր։ Դե բայց այդքան էլ երկար պետք չի լինի բացը լրացնելու համար։ Մտելախանութ հեսա կգա։ Ոնց, էլի մարդակի ընտանի մնացել։ Այսինքն ամուսինը ողջ չի։ Դե ամուսինը չի։
Ուղղակի աշխարհի վերջից հետո ես ու Ծոմիկը սկսեցինք շփվել իրար հետ։ Իմ ամեն ինչի ինքն է էլի հայթայթում։ Ես մենակով չեմ կարողանում գոյատևել։ Ինձ պետքա մեկը, որ օգնի, հոգ տանի իմ մասին։ Ինձ մոտ մենակ իմ մասնակիտությունն է լավ ստացվում։ Իսկ ինչ մասնակետ եք։ Սկզբում Ամերիկայում էի սովորում, պապան տենց ուզեց։ Հետո զգացի, որ դա իմը չի, եկա Հայաստան, պապան բացեց գեղեցկության սրահ ու ես դարձա art director and designer. Մի ոպե, պաստորեն ձեր ամուսինը։ Քո, Գարիկ ջան, քո, մոռացար մենք դուի ենք անցել, մենք հիմա լավ և հին ընկերներ ենք։ Հա ինչ լավ կլիներ, որ արդեն պետո էլ անցնեինք։ Վայ, մոռացա արջուկ։ Մի ոպե, բա հիմա ընկերդ ողջ է ու ինչու միասին չեք։ Մենք հրապարակում տեսանք գրած հասցեն, մտածեցինք մի նվեր բերենք, բայց ես չդիմացա էլի, ասեցի գամ շուտ ձեզ հետ ծանոթանամ։ Ու մեկ էլ տեսա, ինչ հարսանիք։ Կարոջան, կարող եմ գերդ կորի չգտնի տունը, ամեն ոնց որ արդեն մութ ընկնում է, հա՞։ Չենք հասցեն գիտի, բայց կարող ենք մի լույսիկ վառել, որ տեսնի հեշտ գտնի։ Հարսանիքից մնացած հրավառություն ունենք։ Անդրանիկ։ Հմ։ Կարող ա հրավառությամբ զբաղվես։ Դե սիրելիս, դա մեր հարսանեկան հրավառությունն ա։ Ինչքանով ճիշտ կլինի դա օգտագործել ենել անցանոթ տղամարդու համար, ինչի՞ դա։ Հա, բայց ինչքան մարդ մեզ միանա, այնքան հեշտ կլինի գոյատևել։ Դե հա, այսօր կարան միացավ, հերիք չի։ Իսկ հիմա էլի նոր մարդ ա գալու ու ենել տղամարդ։ Պետո ջան, կներես էլի, բայց նորից տղամարդկության գործը քեզ ընկավ։ Պետո։ Գիտեք, ես դեմ չեմ, որ որևէ կերպ մարդու կյանքը փրկենք, բայց մի տեսակ ոնց որ։ Ինչ, ոնց որ։ Ոնց որ, Ախուն ջան, դա ձեր հարսանեկան հրավառությունն ա ու ինչքանով ա ճիշտ, որ մենք դա փառենք։ Լավ, պարզ է, գնացինք։ Անեք, չգիտեմ։ Բայց դու ոնց որ ամեն ինչ գիտեիր։ Բայց նա մեկը գալիս ա ու ինձանից ավելի շատ գիտի։ Բայց մենք չենք կարող ստեղ մստել, պիտի գնանք աղջիկներին օգնենք։ Չի հասկացա, ինչի օգնենք, որ ավելի հեշտ գտնի մեր տունը։ Մեր տուն չէ, իմ տուն, բայց այդ հետո կխոսենք։ Իսկ հիմա գնանք կարան հրավառությունով իրան վնաս չտա։ Կարա ջան, արի փրկենք ամուսնուդ։ Հազար անգամ ասեցի ամուսինս չի։ Ընկերս ա, ու նենց էլ չի, որ մոտ ենք իրար հետ։ Հա, բայց աշխարհի վերջն ա ու պետք չի ձևականությունների հետևից ընկնել։ Նոր դուք չէիք ամուսնանում Անդրանիկի հետ, որ ես եկա։ Հիշում ես։ Ոնց ա փոխում չի աշխարհի վերջը մարդուն, ինչքան ժամանակ անցավ։ Իսկ ձեր մոտ ջակուզի կա։ Նորոս ինձ նենց լավ ջակուզի էր առել մեր են հին տանը։ Նորո էլ կար։ Մի քանի տուն են կողմ, շատ լավ պայմաններ են, կատունեմ ջակուզի էլ կա, որտեղ դու կապրես ընկերոջդ հետ։ Ահա եւ տղամարդիկ, կարոտել եք մեզ։ Վայ, Կարա ջան, այս հրավառությունը թող, այս վտանգավորը թող, թող։ Անդո կոգնես։ Հա, իհարկե։ Կարա ջան, դու լար ես կոմ, ստեղ կաննես, կնոջ բան չի։ Աղոն, հլը մի հատ այդ անտերությունը միացու։ Պետո, ինձ կոգնես վերջապես, թե ոնց։ Այ մարդ, հլը տուր ասեմ։ Ես ոնց պետք բանարվի ես։ Այ երևի սենց, հա, պետք դնես լուսի։ Հա, բայց ավելի լավ չես փոքրով անենք, այդ մեծը վտանգավոր է։ Ճիշտ ասում պետոն, այս շատ վտանգավոր է, կարողա ձեռներից մեջ պայթի։ Հա, բայց ես փոքրը կնկատի բանը, ինչ էր ամուսնուդ անունը։ Դե ամուսինս չէ, ուղղակի։ Հա, ճիշտ է, ասեցիր ընկերդ։ Ընկերս էլ չի։ Ոնց ասեմ, ոնց որ բզական պայն ու էլի։ Դեցի դա կարևոր չի, ով ուզում ա լինի։ Դու ինձ են ասա, ինքը քաղաքը լավ գիտի։ Հա, քաղաքը շատ լավ գիտի, ծնվել մեծացել ա, ոնց կարողա չիմանա։ Ուրեմն Երևանում չի կորի։ Ինչ Երևան, Չարենցավան քաղաքը նկատի ունեմ, Երևանը ընդհանրապես չգիտի։ Երկու ամիս էր տաքսու վարորդ էր աշխատում, որ մարդիկ վերացել էին։ Հլա մի ռոպե, կարողա մարդկությունը իրա պատճառով ա վերացել։ Չէ, չէ, հլը մի հատ ուշադիր լսեք, ինքը եկել ա Չարենցավանից Երևան
ու մարդկությունը վերացնա։ Քիչ խոսա, հա? Ավելովա հրավառությունը միացրու։ Զուգատիպություն։ Կարաջան, իսկ հետ քո այդ հեռավոր ծանոթը ի՞նչ ձև անձնավորությունը։ Հետ ենց բարի է, հասկացող է։ Տյոմիկս շատ բարի է։ Գնանք, գնանք ծանոթանանք կնոջս հետ։ Կարող է անգերանակ է։ Անուն ունես։ Անուլիկ։ Մեկ-մեկ ես իրավիճակից նեղվում է, բայց իրականում շատ ջենտլմեն է։ Ինչ հանդիպել ենք, ինձ միշտ լավ է նայում։ Իսկ բնավորությամբ, բարի է, շփվող է։ Դե կարող եմ ասել, աղջիկների հանդեպ շատ ուրախ ու հոգատար է։ Ինձ այսքան ժամանակ չի ասել։ Անրանիկ, լավ մի երկարացրեք, հայկի կամուր միացնենք ու վառենք արդեն։ Այս հավը տանեմ դրա հոգատարը որնա։ Այս խեղճ աղջկան մենակ թողել է գնացել է խանութներով։ Էդ ա հոգատարը։ Մի քիչ ուղղակի կարամ ասեմ, որ իշխանություն սիրող է։ Սիրում ա ղեկավարի իշխի, էդ ինձ դուր չի գալիս։ Անդո ջան, ասում եմ բոլոր դեպքերում ես փոքրը վառընկել, էդ մեծը վտանգավոր է, ախենում եմ։ Ես էլ եմ էդ ասում, Պետր ջան։ Ուրեմն էս տան իշխանությունը ես եմ, ու ես ասում եմ, որ էդ մեծը պետք ա վառենք։ Լավ, աղուն, բայց մինչև էդ ես մի հատ տեղ պտի գնամ։ Ուր։ Հիմա մի հատ տեղ, այսքան ժամանակա կինս ես, չգիտես մի տեղ գնալը ինչ անշանակ։ Լավ, հասկացա, բարի ճանապար։ Պետո ջան, գնացինք։ Պետոին էլ ես տանում հետդ։ Հա, Պետոն էլ ա ուզում մի տեղ գա, չէ Պետո։ Դե հա, իհարկե, այս երկու ժամը մեջս եմ պահում, այսօր երկու լիտր ջուր եմ խմել։ Դե լավ, մի արդարասին, ես տպավորությունը ոնց որ քնի կտա։ Գնացինք։ Պետոն, ա ինչ ենք անում։ Ինչ նայի, նայի ինձ այդ քարտաշանամոլ։ Հա, Անդո ջան, ասա ինչ ես ուզում։ Ես ոչ մի բան չեմ ուզում, ամենաշատը չեմ ուզում, որ այն ծոմիկը գա կարա ընկերը։ Ինչի։ Սման չի, դու կարա այն մոտիկից տեսել ես։ Հո-հո։ Շատ լավ է, այն որ ծոմիկը եկավ, էլ մոտիկից չես տեսնի։ Հա, հիմա ինչ ես առաջարկում, ոչ են կորցնելու։ Ես չեմ ասում մենք կորցնենք, թող ինքն իրան կորի։ Չէ, ես դրա մեջ չկամ։ Սպասի, բան եմ ասում։ Հլա մենակ խորացի, ծոմիկը գա։ Քիվին հլա պատկերացու ոնց է նայելու։ Ախրայան դոջան, կաղ ենք էդ մանեկենների… Է, Պետո, ես կշեմ ասել, բարը չասես։ Դե, հա ուզում եմ ասեմ, կաղ ենք էդ համայնքը իրա դուրը չի գալիս։ Ոնց կար այս աղջիկը, մեկի դուրը չգա։ Ուրեմն մի հատ պատկերացրու ուղղակի, ծոմիկը եկավ, քիմը քեզնից ու ծոմիկից ում կընտրի։ Ինձ թվում է պարզ է։ Հա լավ, բայց հիմա ինչ ես առաջարկում, ինչ անենք։ Պետք է նենց անենք, այդ հրավառությունը չաշխատի։ Դե մենք եկանք։ Հետո ո՞նց անցավ ձեր միասնական արշավը։ Այ աղուն ջան, ասեմ բավականություն ստացանք շատ։ Այ ցավը տան մայ այդ ինչ խորանալու ժամանակն է, որ խորանում ես։ Աղուն ինչ ես ցանում։ Ասում եմ, ես մեծ ա ու մի հատ ա։ Արի փոքրերով սկսենք, հետո սրանով դաբիտ կանենք։ Սալուտ, սալուտ, վայ կարա ինչ դեմք ես դու, նայ Անուլիկ, այս ենց պտի լինի իսկական կինը, լավ, արի գնակ տեսնենք կարան ինչ նոր թեմաներ ունի մեր համար։
Կարող ես թողել գնացելը։ Ինձ? Ահա, չէ, դժվար։ Անդրանիկ կարող է, պետք է մեծը փորձենք։ Բան չմնաց, այ հիմա կսկսի իսկական կյանքը։ Տնաս լավ դեմք է շատ կան ընդեղ։ Հիշում ես, չէ, որ հարցնեն, դու քուրս ես։ Եկավ։ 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 Ո՞վ եկավ։ Ես ինչ արեց, պետո։ Բայց դեմքը ոնց որ կիսաբացատ էր, հա։ Լավ, այդ կարևոր չի։ Անդրանիկ։ Ինչ, աղուն, ես չէ ասում մեծը պետ չի վարը, չէ ասում փոքր է ավելի լավ, հա։ Ես ինչ արեցիք, մի բուրհայ ենք մնացել։ Ես էլ եմ ձեր պես շոկի մեջ, ուղղակի արդեն սկսել է, ինչ եմ կարա թողնում։ Լավ, եկեք բոլորս մի հատ հանգստանանք, վերջ նորմալ չենք էլ ճանաչում եք բան։ Անժո, ինչ գործ ունի Անժոն սրա մեքենայի մեջ։ Հա, ինքը ուներ տենց բաներ։ Սուրտ չխմենք մի հատ։ Անժո, Անժո, մի գնա Անժո, մնա ինձ հետ Անժո։ Ձյամիկը… Բայց ես վերջերը շուտ շուտ ենք ստեղ հավաքվում։